Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 27-ից 29-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 102 դեպք, այդ թվում 6-ը նախկինում կատարված, մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 25, մարմնական վնասվածք հասցնելու 21, խարդախության 8, յուրացման կամ վատնման և ծեծի 6-ական, ապօրինի ծառահատման 4, պետական հասարակական ունեցվածքի գողության ու սպանության սպառնալիքի 3-ական, բնակարանային գողության թմրամիջոցի հայտնաբերման, խաբեության կամ վստահությունը չարաշահելու եղանակով գույքային վնաս պատճառելու և թմրանյութի մաքսանենգության 2-ական, որսագողության, գույքի դիտավորությամբ ոչնչացման, կաշառակերության, խուլիգանության, ազատությունից ապօրինի զրկելու, սուտ մատնության, սեռական հարաբերության կամ սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելու, հեղինակային և հարակից իրավունքները խախտելու, խոշտանգման, բժշկական օգնություն և սպասարկում իրականացողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, պաշտոնյական դիրքն օգտագործելով ուրիշի գույքը յուրացնելու ու մշակում նարգելված թմրանյութեր պարունակող բույսեր աճեցնելու 1-ական դեպք, հայտնաբերվել է 1-ան հետ կորած 8 հետախուզվող կամավոր ներկայացել է 9-ը, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3, անձնական ունեցվածքի գողության 2 և ապօրինի ծառահատման 1 դեպք։ Անցած 2 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 25 պատահար, ինչ հետևանքով 2 մարդ զոհվել է, 36-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։